մի մարդ էր, ով իր ծնված առաջին օրից կիսել է մարդկային, կրել է մարդկային բոլոր տառապանքները, աղքատություն, սով, անփողություն, ապրելու անհնարինություն, ու կյանքը ամեն վայրկյան փորձել է կոտրել նրան, կյանքը ամեն վայրկյան փորձել է սպանել նրան և ցածրացնել, ցածրացնել կենցաղի մեջ, ռուբլու մեջ, կոպեկի մեջ, մի կտոր հացի մեջ. Եվ ինչ է արել Թումանյան, ինչպես է հասել դրան, միայն մի բանով, միայն ինքը իրեն հավատալով, միայն կրթությանը հետևելով. Նույնիսկ կրթություն ստանալու հնարավորություն չի ունեցել և դուրս է եկել, կիսատ է թողել կրթությունը գնացել աշխատելու, չարքաշ աշխատանքով է ապրել, չարքաշ կյանքով է ապրել, չի ունեցել ոչ մի օգնություն, ընդհակառակը ուրիշներն են իրենից օգնություն հայցել, և նույնիսկ շատ դեպքերում դսեղցիներն են նեղացել, ասել են, չի օգնում մեզ, մտածելով, որ Թումանյանը, որ Թումանյանն աշխարի բոլոր հնարավորությունները նրա ձեռքում են, և այս ամեն ինչը ծանրացել է մարդու ուսերին, և ինչու նա չի կոտրվել, որովհետև նա հավատացել է իր ուժին, և այն ժամանակ, երբ որ թվում է, թե պիտի ծնկեր, ինչպես Հիսուս Քրիստոսը անդամալույծին ասել է, վեր կաց և քայլիր, Թումանյանը ինքը իրեն ասել է, վեր կաց և քայլիր, և նա վեր է կացել և քայլել, նա քայլել է այնտեղ, որտեղ չկար ճանապարհ, նա ապրել է այնտեղ, որտեղ չկար հաց, նա հաղթել է այնտեղ, որտեղ չկար հնարավորություն, որովհետև նա ասելիք է ունեցել իր ժողովրդին, և իր ժողովրդին իր ասելիքը եղել է մեկը, վեր կաց և քայլիր, մի ծնկիր, մի խեղճացիր, մի նվաստացիր, մի չարացիր, մի կասկացիր դու քեզ քո ուժին, քո հայրենիքին, քո անցյալին և ապագային, վեր կաց և քայլիր, և սա է Թումանյանի ուղերձը ժողովրդին, Հայաստանին, պետությանը, և ես այսօր ինձ իրավունք եմ վերապահում որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, որպես ժողովրդի ազատ կամքով ընտրված վարչապետ Թումանյանի անունից ասել հայ ժողովրդին, վեր կաց և քայլիր, դու անդամալույծ չես, դու պարտվող չես, դու մուրացիք չես, վեր կաց և քայլիր, վեր կաց և քայլիր, և Թումանյանն ասում էր, ու պիտի գա հանուր կյանքի արշալույսը վառ հակած, եկել էդ հանուր կյանքի արշալույսը, այսօրվա Հայաստանն էդ հանուր կյանքի արշալույսը, դուք եք բերել էդ հանուր կյանքի արշալույսը, դուք պարտավոր եք տեր կանգնել ձեր բերած արշալույսին, ձեր բերած երկրին, ձեր հաղթանակին, ձեր հայրենիքին, և ուրեմն վեր կաց և քայլիր, վեր կացեք և քայլեք, վեր կացեք և հաղթեք, և չխեղճանաք, երբեք ու երբեք չխեղճանաք, որովհետև դուք Թումանյանի սերունդն եք, դուք Թումանյանի ժողովուրդն եք, դուք Թումանյանի հայրենիքն եք, և դուք Թումանյանի գիտակցությունն եք և ապագան, և ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք և մենք երեխաները, որ ապրում են և ապրելու են ազատ և երջանիկ Թումանյանի Հայաստանում, Թումանյանի երազած Հայաստանում։ Եվ վերջում, ուզում եմ արտասանել իմ ամենա սիրելի քառատողը Թումանյանի, ու ես նոր էքսկուրսիայի ժամանակ էլ ասացի, որ ինձ շատ հետաքրքիր է կարճ ու գիտական բնորոշում, թե ինչի մասին է գրել, ինչ է, այստեղ ես համոզված եմ, ինչ-որ ուղերձ կա, և ես համոզված եմ, որ ես
համոզված չեմ, բայց ես թվում է այս ուղերձը ուղված է մեզ բոլորիս, ուղված է մարդուն, ուղված է քաղաքացուն, ուղված է հային, ով կարող է կարդալ այս տողերը։ Եվ ես որպես այսօրվա խորհրդանիշ թանգարանի մածանում հենց այս քառատողը գրառեցի։ Հոգիս տանը հաստատվել, տիեզերքն է ողջ պատել, տիեզերքի տերն եմ ես, ով է արդյոք նկատել, դուք տիեզերքի տերն եք, ժողովուրդ, տեր կանգնեք ձեր տիեզերքին, շնորհավոր Թումանյանի 150-ամյակը, շնորհակալ եմ։